Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք ATV 12 հեռուստաընկերության օբյեկտիվ լրատվական թողարկումը։ Ես Սոնա Տոնականյանն եմ, ներկայացնենք օրվա կարևոր լրահոսը։ Ախալքալակի մունիցիպալիտետի Խավեթ գյուղում գյուղացիների կարծիքով արջը մտել է մեղվանոց և կերել մեղրը։ Նշենք, որ այս դեպքը առաջինը չէ Ախալքալակի մունիցիպալիտետի Միասնիկյան գյուղում, բոլորովին վերջերս եւս նման դեպքեր գրանցվել։ Ըստ գյուղացիների, այս գիշեր արջը մտել է Ախալքալակի մունիցիպալիտետի Խավեթ գյուղի այգիներից մեկը, ջարդել փետակները և կերել մեղրը։ Առավոտյան բնակիչները տեսել են, որ այգին իրար է խառնված փետակները կոտրված են։ Այգու հարակից տարածքում նաև քաղաքացու տունն է, կան նաև հարակից այլ տներ, գյուղի այս թաղամասը ևս մարդաշատ է։ Գյուղից դուրս արջ տեսել ենք, սակայն մտնի բնակելի տարածք և ուտի մեղրը սա արդեն ահավոր է, պատմում է Խավեթ գյուղի բնակիչներից մեկը Ալիք մեդիային։ Նախնական տվյալներով արջը բավականին մեծ վնաս է հասցրել բնակչին։ Եվրահանձնաժողովը վստահ չէ Վրաստանին թեկնածուի կարգավիճակ շնորհելու հարցում։ Եվրահանձնաժողովը Եվրամիությանը խորհուրդ կտա Ուկրաինային թեկնածուի կարգավիճակ տրամադրել, սակայն տեղեկատվության համաձայն Վրաստանի դեպքում այնքան էլ համոզված չէ։ Այս մասին գրում է politico.com-ը, որի աղբյուրը հունիսի 13-ին Բրյուսելում տեղի ունեցած բանավեճի մասին տեղեկացված պաշտոնյաներն են։ Հրապարակման մեջ ընդգծվում է, որ Եվրահանձնաժողովում բանավեճին նախորդել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի այցեք և, որտեղ նախագահ Զելինսկին և այլ պաշտոնյաները պահանջել են Ուկրաինային պաշտոնական կարգավիճակ շնորհել, ինչը նրանց խոսքով պատերազմող երկրի համար կարևոր քայլ կլինի։ Ինչ վերաբերում է Վրաստանին և Մոլդովային, ապա Եվրահանձնաժողովն ամբողջությամբ աջակցում է Մոլդովայի թեկնածուի կարգավիճակին, որն ունի խիստ եվրոպամետ կառավարություն, սակայն ավելի քիչ վստահ է Վրաստանի մասով, որը քաղաքական ցնցումներ է ապրել և ժողովրդավարության նկատելի անկում է գրանցվել վերջին տարիներին։ Նշենք, որ Վրաստանը Եվրամիության անդամակցելու իր դիմումը ներկայացրել է մարտի 3-ին, ապրիլի 11-ին երկրին պաշտոնապես հանձնվել է թեկնածուի կարգավիճակի ինքնագնահատման հարցաթերթիկը։ Վրաստանի կառավարությունը հարցաթերթիկի առաջին լրացված մասը Բրյուսել է ուղարկել մայիսի 2-ին, իսկ երկրորդ մասը մայիսի 10-ին։ Վրաստանի էներգետիկայի և ջրամատակարարման կարգավորման ազգային հանձնաժողովի նախագահ Դավիթ Նարմանյանի կարծիքով Վրաստանում գազի և էներգետիկայի գները բարձրացնելու պատճառ չկա։ Նարմանյան նշում է, որ այս տեսանկյունից գազի և էլեկտրաէներգիայի սակագները բարձրացնելու պատճառ չկա։ Կարգավորվող հանձնաժողովը սահմանել է թե էլեկտրաէներգիայի, թե բնական գազի սակագները։ Մենք այս փուլում չունենք որևէ տվյալ, որը հիմք կհանդիսանա սակագների բարձրացման համար։ Այսպիսով մենք պահպանում ենք արգասպարողական սակագները և բնական գազի և էներգետիկայի սեկտորում, և այս տեսանկյունից սակագների բարձրացման որևէ հիմք չկա, լրագրողներին ասել է Դավիթ Նարմանյան։ Վաղ նախալքալակում տեղումներով օր է սպասվում։ Տեղումների հավանականությունը 96% է։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի 16 աստիճան ջերմության, երեկոյան 8 աստիճան ջերմություն է սպասվում։ Օբյեկտիվի լրատվության համար այսքանն էինք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, կհանդիպենք։